Gaz! Պարոն նախարար, Հայաստանի Հանրապետության Հիմնադրամի մարկելը 2023 թվականի ամառային զորակոչում։ Հիմնադրամի գլխավոր քարտեզ դեմոկրատ։ Պարոն նախարար, զոհամաս իրամանատար փոխնախարար։ Այսինքն հաշվի նախարար։ Զոհամաս շոթը։ Մեզ ամիս տարա է 18 տարեկան, 18 տարեկան է հիմնականում, տարայի բաստակեր զգալի գումար և են ծառայություն որդի անցնեիք, որպես սովորական ժամկետային զին ծառայում, շահորնակեք 6 ամսից հետո որպես պայմանագրում է։ Լավ էր հետ ձեզ բարի ծառայություն եմ ապտում։